Ռուսական տնտեսական պատժամիջոցների ֆոնին վերջին օրերին հաղորդվում է Հայաստան-Թուրքիա առևտրի հնարավորությունների մասին։ Մի խումբ հայ գործարարներ երեկ ցամաքային սահմանով գնացել են Կարս հանդիպելու թուրք գործընկերների հետ։ Հավաքին մասնակցած Սամվել Ալեքսանյանին պատկանող Ալեքս Տեքստիլ ընկերության ղեկավար Մարատ Մովսիսյանը պատմել է, որ երկու երկրների կառավարությունների կազմակերպած միջոցառումը ծանոթության հնարավորությունների գնահատման առաջին քայլն էր։ Մասնավորապես, ըստ գործարարի, թուրքական կողմում մեծ հետաքրքրություն է եղել սահմանի բացման դեպքում Գյումրի և Կարս քաղաքների զբոսաշրջությունը զարգացնելու ուղղությամբ, հայերը հիմնականում արտահանման հարցեր են բարձրացրել։ Նրանք, ովքեր շահագրգռված էին Եվրոպա արտահանելու, նաև մեր կամպանիան է շահագրգռված դրա մեջ, մեզ հետաքրքիր էր, որ լոգիստիկ ծառայությունները սահմանը բացվելու դեպքում շատ ավելի մատչելի կլինեն էլի ու արագ, նշեց Մարատ Մովսիսյանը։ Պետական Արմենպրես գործակալությունը հաղորդել է, որ երկու երկրների գործարար համայնքները ողջունել են Հայաստանի և Թուրքիայի միջև երկկողմ առևտրի մեկնարկի համար ձևավորված բարենպաստ միջավայրը։ Հանդիպմանը մասնակցել են սննդամթերքի, խմիչքների, շշալցված ջրի, հյութերի, մրգերի, ծխախոտի, շինարարության, զբոսաշրջության, ծաղկի ոլորտի ներկայացուցիչները։ Սահմանի հնարավոր բացման մասին պաշտոնական լրահոսում չի հիշատակվում, հակառակը նշվում է երրորդ երկրների տարածքով առևտրի հնարավորությունը։